Նրան համարում են Իրանի աստղադիտության մայր։ Ֆիզիկայի բնագավառի առաջին կին պրոֆեսորն էր, առաջին արևային աստղադիտարանի եւ հեռադիտակի հիմնադիրը։ Նա հայ ազգի Ալեն Ուշտերյանն է։ Մենք հիմնադրեց Արեգակի ուսումնասիրության կենտրոնը եւ այլ բոլորը իր ջանքերի շնորհիվ էր բնականաբար, ոչ ոք իրեն չէր նույնիսկ աջակցում այդ հարցում։ Ոչ պետությունը, ոչ ինչ-որ լուրջ մասնագետներ կային, այդ տեսակից ահռելի ջանքեր էր պահանջում Ալեն Ուշտերյանի կողմից, որպեսզի Իրանում որևէ բան այդպես զարգացնի, բարձրացնի ինչ-որ մակարդակի։ Ալենուշը ծնվել էր ուսյալ արվեստագետների ընտանիքում, նրա հայրը ճուղայի հայ էր։ Սովորել էր Մոսկվայի համալսարանում, տիրապետում էր բազմաթիվ լեզուների։ Ալենուշի մայրն էլ Շվեյցարիայում էր կրթություն ստացել։ Արտո եւ Վարդո Տերյաններ զույգեր են եղել, որոնք նվիրված են եղել իրանական թատրոնին։ Տարբեր տեսակի դերեր են տարել իրանական ցանկացած թատերական աշխարհի մասին, իրանական թատրոնի մասին, գիրք եթե բացեք եւ կարդաք, հաստատ այս ուղի մասին նշվում է այդտեղ։ Ալենուշի ծնողները կարծում էին, որ աղջիկը նույնպես գրականությամբ կզբաղվի, բայց արի ուտես, որ նա որոշել էր ֆիզիկա ուսումնասիրել։ Առաջին կինն էր, որ ընդունվեց Իրանի համալսարան ֆիզիկայի բաժին։ Մի շատ հայտնի կարճամետրաժ, այսպես փաստագրական ֆիլմ կա Ալեն Ուշտերյանի մասին, որտեղ հենց ինքն է խոսում, պատմում է, թե ինչպես եղավ, որ նա ֆիզիկայի ոլորտը ընտրեց եւ ասաց. Ես շատ տաղանդավոր էի եւ գիտեի այդ մասին, դրա համար երբեք չսարսափեցի։ Ինձ համար կինը եւ տղամարդը երկուսն էլ հավասար դիրք էին գրավում եւ եթե ես ցանկանում էի ինչ-որ բանի հասնել, հասնելու էի դրան։ Երիտասարդ գիտնականը շատ արագ կարողացավ դրսևորել իրեն։ Նրան առաջարկեցին լաբորատորիա հիմնել համալսարանում ու ղեկավարել այն։ Միևնույն ժամանակ, որքան էլ այդ շրջանի Իրանն ազատամիտ էր, միևնույն է կնոջ, այն էլ հայ ազգի կնոջ առջև ոչ բոլոր դռներն էին բաց։ Իրանը որպես պետություն երբեք էլ այդքան առաջադեմ չի եղել, որ կանայք, ասենք, հավասարացվեին տղամարդկանց։ Բնականաբար ոչ ոք իրեն այնտեղ թույլ չէր տա գիտականաշան ստանալ։ Այդ ժամանակ, երբ նա ուսանում էր եւ նաեւ աշխատում էր Թեհրանի համալսարանում, շատ կրթաթոշակներ էին տրվում Եվրոպայից իրանցի ուսանողներին, Ալեն Ուշտերյանը նաեւ նման առաջարկ ստացավ եւ Մոհանդես Հեսաբի, շատ հայտնի ֆիզիկայի եւ մաթեմատիկայի ասպարեզում աշխատող իրանցի գիտնականներից մեկը, պարզ իրեն նշեց, որ քանի որ դու կին ես, չես կարող գնալ եւ քեզ կրթաթոշակ չի տրվում։ Մարի անսահման աջակցությամբ Ալենուշը որոշեց ռիսկի դիմել ու սեփական միջոցներով մեկնել Եվրոպա։ Սորբոնի համալսարանում երիտասարդ գիտնական կնոջը գրկաբաց ընդունեցին։ Նրան պրոֆեսորի կոչման արժանացրեցին ու առաջարկեցին մնալ Ֆրանսիայում, բայց Ալենուշ Տերյանը որոշեց վերադառնալ ծննդավայր։ Սորբոնի համալսարանը ավարտելուց հետո անմիջապես հայտարարեց, որ ես պետք է իմ գիտելիքը բերեմ եւ նորից ներդրեմ հենց այն ուսանողների համար, որոնց հետ աշխատում էի, ու վերադարձավ Իրան եւ ծավալեց իր գործունեությունը հենց նույն բաժնում։ Գաղափար կա դրա մեջ, որ ինքը իր երկրի լավագույն աստղագետն էր համարվում, իսկ Ֆրանսիայում կարող է համարվել, ասենք, 500 աստղագետից մեկը միայն։ Նրա շնորհիվ բազմաթիվ կանայք համարձակություն ունեցան եւ սկսեցին զբաղվել գիտությամբ։ Նա իր ոլորտի առաջամարտիկն էր, իսկ սարյունդները նրա ուսանողները։ Վերադառնալուց հետո արդեն Իրանում բնականաբար ընդունեցին, չէին կարող չընդունել ֆրանսիական բանդ դիպլոմա։ Արդեն պարգևատրումներ, արդեն երբ որ տեսեք նման դիրքի է հասել մարդը եւ նման կերպ է արդեն ներկայացնում իր երկիրը, այն երկիրը, որտեղից որ սերում է, որտեղ որ սովորել է եւ կարողացել է իր գիտելիքների մեծ մասը հենց այդ երկրում ձեռք բերել, բավականին իրոք շատ կարող եմ ասել, նույնիսկ 90 տարեկան հասակում, երբ արդեն ինքը ծերանոցում էր գտնվում, Իրանի պետության կողմից նրան մեծ արեցին, շքանշաններ նվիրեցին, 90-ամյակը տոնեցին բոլոր գիտնականների շրջանում եւ չէ, իրոք նա ստացավ այն ինչը, որին արժանի էր։
իր աշխատանքին ու գիտությանը նվիրված կինն այդպես էլ ընտանիք չկազմեց։ 70 տարեկանում թողեց աստղը ֆիզիկան, կտակեց իր տունը ջուղայից սպահան եկող իրանահայ ուսանողներին, իսկ ինքը կյանքի վերջին տարիներն անցկացրեց թոհիդ կոչվող ծերանոցում։